վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Ես ձեզ հիշեցնեմ, որ Արցախի հարցով նշաձողը իջեցրել է Նիկոլ Փաշինյանը։ Այնուհետև հայտարարել է, որ բանակցում են իրավունքների եւ անվտանգության հարցով։ Այնուհետև այսօր ասում են, որ այդ հարցով էլ չեն բանակցում։ Այսինքն, ինչ պետք է անի չճանաչված Արցախի ղեկավարությունը, եթե Նիկոլ Փաշինյանն է հերթականությամբ այս բոլոր գործողությունները կատարել։ Դուք մոռանում եք, որ առաջի հերթին ես որևէ ծեծերի չեմ տանում շուտ դեպի մեկին կամ մյուսին։ Ես ձեզ միշտ ասում եմ փաստերը, ես ձեր հետ միշտ լինում եմ անկեղծ, խոսում եմ փաստերից, դուք քաղաքական կոնյուկտուրա եք ստեղծում, ասում եք, ասա, որ Նիկոլը մեղավոր է, ես ասում եմ, լավ, ես էլ եմ փաստերը արձանագրում, Նիկոլ Փաշինյանը ստեղծված իրավիճակում ասում է, ես ձեզ պիտի անենք, դա նշանակում չի փաստեր, դա ստիպված քայլերա, որը պարտավորը անելու, սա մեկ, երկրորդ, խնդիրը հետևյալ, նաև որ դուք ինձ ուզում եք ներկայացնել հիշողի բան, Նիկոլ Փաշինյանը սխալ է մի շարք հարցերում, այնքան հարցեր կարամ ասել, չեմ ասել, որովհետև և մեղավոր է, հասկանում եք, եթե հետ եք ուզում ինձանից լսեք, կարամ ես այդ օրինակները բերեմ, որ ժամանակը գա կբերեմ, այսինքն հաստացի հիմա ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը խեղճ է դու, այսինքն Հայաստանը խեղճ է դու, ոչ մեկը չի ասում, ասում եմ ցանկացած աշխատող մարդ սխալներ թերություններ թույլ է տալիս, հիմի, դուք ինձ ասում եք, չէ, ասա, որ պիտի գնդակահարեմ, ոչ, դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված է դանում, այսինքն դուք ընդունում եք, որ Հայաստանը թույլ է, պարտված է, և անընդհատ պետք է զիջենք, և ուր պետք է գնանք զիջելով։ Պիտի կարողանանք հզոր բան ստեղծենք, մենք ինքներս մեզ պաշտպանենք, հույսերս չդնենք հարևանների վրա, հույսերս չդնենք, որ մեզ մեկը փրկել է, ձեզ բազմիցս դրա մասին ասել եմ, չեք լսել, 20 տարի դա եմ ձեզ ասել, որ դուք ձեր վրա հույսը դրեք, դուք չեք լսել, հիմի եկել եք փաստի առաջ, այդ ղեկավարն էլ այդ փաստի ձելնելով քայլեր արել։ Բայց դուք փոխանցել եք խոսեք այդ ուժեղանալու մասին, դուք խոսում եք, որ ճիշտ է զիջումը, որովհետև այլ տարբերակ չկա։ Բայց ով ասել։ Ես բայց ինչի՞ց եք ելնելով եք դուք գտնում, որ ես նման բան եմ ասում։ Ես ասում եք, որ ստիպված է զիջում։ Բայց դուք չգիտեք, չէ՞, զիջողի եւ դուք չգիտեք, չէ՞, որ ես գրավոր քանի փաստաթուղթ եմ ուղարկում, որ ծառայություններ, որ ղեկավարին, որ պետքա ինչ անել, ինչ քայլեր անել։ Դուք ուզում եք իմ հրապարակային ելույթները եւ մեկ էլ ինչ ներքին կարգով ես ասում եմ, դա բերենք ցախ հրապարակային ելույթ։